2018 թվականին, երբ որ գործ հարուցվեցա, Ռոբերտ Քոչարյանի նկատմամբ դուք արդեն հասկացաք, որ այո, առաջին օրեն ես արդարացել էի, որ դեպուտանքը ինձ համար վստահ էր։ Դուք ընդ որում ասեցիք, որ քաղաքական նոխազ են ընտրել հենց իրեն, Ռոբերտ Քոչարյանին։ Հեղափոխությունը ասեցիք քաղաքական նոխազ են ընտրել Ռոբերտ Քոչարյանին։ Այո, այո, այո։ Մյուսին վրան բավական դետրոնացա, չեմ գիտեր, եթե հասկանալի դարձավ, որ դեպ անթրոպոլոգիկ մարտապանական նյութ է, ասել եմ, որ այլ իրավաբանական խնդիր չէ սա, այլ քաղաքական խնդիր է չէ, ավելի խոր արմատներով կապված, մշակույթային այլ չէ, այլ մարտապանական հարց է, որտեղ վերադարձն էր այս հեղափոխությունի հետ մարտահրավերության ինստիտուտին Հայաստանում, այո, հա, եւ վստակ եղավ, առաջին դժողը այս բոլոր երկու դարվա պրոցեսի Արցախի ժողովուրդ եղավ, Արցախի ժողովուրդը սա է, այո։ Դեպ հեղափոխությունից հետո սարսափելի վախ կար արցախցիների աչքերում։ Գհասկնամ, եւ գհասկնամ իրենց պատմությունը, որ միշտ ասանք աչքով տեսել են գետրոնական իշխանությունը, այս միան 20 տարվա հարց չէ, Արցախի պատմությունը, քանի որ Արցախը միշտ կանգնել է իբր սահման, որպեսի հայոց աշխարհը ճանհետանա, այդ ցիրկը միշտ ունեցած է, այդ վախը միշտ ունեցած է, բայց միշտ կանգնել է առանց Արցախի, մենք, այսին, գաղտնիք չէ ասել, որ վաղուց է մենք երկիր չենք ունեցել, ոչ էլ թերել ժողովուրդ, չենք իրեր, չենք իրեր, բայց հուլիս 2018-ը կարևոր ընթացք էր, ես Ռոբերտ Քոչարյանին պաշտպանում եմ, եւ մույսերու մասին ինձ ինքս չեմ գրնար, արդոնել խոսի, բայց ուրիշ անձնավորությունը դա, այսօր չենք գրնար լրել, էլ պատերազմը նա տեղի ունեցել է, Յուրի Խաչատուրովը, այսինքն Յուրի Խաչատուրովի դանշել հեղափոխության մի քանի շաբաթ առաջ, հաշվեք, որ Նիկոլ Փաշինյանը փորձել է ձերբակալել Պուտինին, դու խենտես, ապուշես, ինչ է նպատակը, ինչ ես անում, այդ ռոպեից ըստ ինձի ժամացույցը սկսավ դառնալ հուլիս 2018-ից, հստակ էր, որ պատերազմը պարզապես ժամանակի հարց է, հարց, ասի քաղաքակետ, միջազգային քաղաքակրթության մասնակետ լինելու պետք չի հասկանալու համար, որ նա վաստակը արշին հարցագին է, իհարկե պիտի ապտագուդ է, եւ քանի անգամ եւ ասում էին, ասում էին, քանի անգամ սի ապտագը դրսից պիտի գա, այս բարերով սի քանի անգամ, ուրեմն հարց մի գա, եւ որ ինֆորմացիա կդրվի ոչ թե ցեզի, այլ մտածողներում, ինչ է գանում այս ինֆորմացիաները, ես պարզապես Հայաստան գալիս եմ, մի ժամ միասին հաջելի ժամանակ անցնենք, կերծանք, ես ինչ է գանում այս կոնկրետ ինֆորմացիաները, վիրավորական չլամ, բայց գսկամ, որ երկու կողմեն, ես միայն չեմ գրնար սենք այսօրվա իշխանություններու կամ իրենց համագիններուն վրա գետրոնալ, մի քիչ զարմանալիս Փյուրքին համար, ինչու ընդդիմությունը ավելի հզոր քայլեր չի կարող տեսնել, այսինքն ավելի ակտիվ կգարձենք, ավելի հզոր կգարձենք, ավելի կգարձենք, որ այս հարցերը շատ ավելի հանգիստ, որտեղ հզոր ուժեր կան, կամ ընդդիմության կողմեր, կամ բանակ կա, հրամկազմ կա, նախագահներ նախքին կան, հա, երևի վարչապետեր կան, եւ այլն, եւ այլն, քաղաքական հզոր ուժեր կան ընդդիմադիր, այո, բայց ունենք այն, ինչ որ ունենք, զարմանալի է, այսինքն գանտրատարնան, որ մագարտակը էսա, դերմագսեմ հանցավոր մի բնդրեր, այսինքն հանցավոր բնդրեր, բայց քանի որ ամի մարդ պետք է պատասխան դա, բայց իրականության մեջ խոր ճշմարտությունը սա է, մագարտակը էսա, նրա համար գիտեք ժողովուրդներ կա, որ արժանի են պետության, այո, ժողովուրդներ կա, որ ցավոք սրտի ամենաշատ հարցը հիմա մենք դա ենք, քյուրդերը նայեցեք, 30 միլիոն
ժողովուրդին, բայց արժանի չեն։ Եվ եթե ես ասկը արժանի չէ վեդություն բայելու, եթե իր մագարտակը ռայոնն է, շրջանն է, ինչ ասեմ։